Այսօր ժամը 17:30-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները վերսկսել են կրակը հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, օգտագործելով նաև ֆրետանային միջոցներ և անօթաչու թռչող սարքեր։ Հայկական կողմը դիմել է համաժեք գործողությունների։ Ժամը 18:30-ի դրույթյան փոխհրաձգությունը շարունակվում է, այս մասին հայտնում են պաշտպանության նախարարությունից։ Հայկական կողմի կորուստների մասին տվյալները ճշտվում են, այս պահին հայտնի է 3 վիրավորի մասին։ Ավելի վաղ նախարարությունը հայտնել է ժամը 15:15-ի սահմաններում ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Գեղարքունիքի մարզի վերին շորժայի հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Մեկ զինծառայող ստացել էր միջին ծանրության հրազենային վիրավորում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ զինվոր է կորցրել Քելբաջարում, իբրև թե հայկական սադրանքի հետևանքով։ Այսօր ամերիկյան կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցել արտգործնախարար Արարատ Միրզոյանի հեռախոսազրույցը Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպական և Եվրասիական հարցերով տեղակալ Քերեն Դոնֆրիդի հետ, տեղեկացնում են նախարարությունից։ Զրուցակիցները շնորհավորել են միմյանց երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությամբ և գոհունակություն հայտնել հայ-ամերիկյան երկխոսության զարգացման դինամիկայի առնչությամբ, հիմնված ընդհանուր արժեքների, ժողովրդավարության, օրենքի գերակայության, մարդու իրավունքների պաշտպանության վրա։ Երկուստեք ընդգծվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման կարևորությունը ԵԱԿ Միսկի խմբի համանախագահության մանդատի ներքո և այս ձևաչափում աշխատանքների լիարժեք վերականգնման անհրաժեշտությունը։ Անդրադարձ է կատարվել հրատապ լուծում պահանջող հումանիտար հարցերին, ռազմագերիների ազատ արձակմանը, անհայտ կորածների ճակատագրի պարզաբանմանը։ Միրզոյանը տեղեկացրել է վերջին օրերին ադրբեջանի զինված ուժերի կողմից հրադադարի խախտումների մասին, կարևորել իրավիճակի լիցքաթափման ուղղված քայլերի իրականացումը։ Զրուցակիցներն անդրադարձել են Հայաստանի և Թուրքիայի միջև երկխոսության գործընթացին։ Հեռախոսազրույցի ընթացքում քննարկվել է նաև Ղազախստանում ստեղծված իրավիճակը։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է հարցի շուրջ հայկական կողմի դիրքորոշումը։ Կողմեն անդրադարձել են տարածաշրջանային և միջազգային անվտանգության այլ հարցերի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հերագիր է հղել բանաստեղծ Ռազմիկ Դավոյանի մահվան կապակցությամբ, հիշել է նրա գրական ավանդը և նշել, որ մեծ է Դավոյանի ներդրումը հայ ժամանակակից գրականության զարգացման գործում։ Ավելի վաղ բանաստեղծի հարազատներին ցավակցել էր նախագահ Սարգսյանը։ Ռազմիկ Դավոյանը մահացել է այսօր կյանքի 82-րդ տարում, նա հեղինակել է ավելի քան 40 ժողովածու և գիրք, Հայաստանի պետական մրցանակի, նախագահի մրցանակի դափնեկիր էր։ Վարչապետի որոշմամբ ստեղծվել է Ռազմիկ Դավոյանի թաղման հանձնակազմը, ժողով այն կգլխավորի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը լրացնելու առաջարկը, որ ներկայացրել է ԿՊԿ-ն պատգամավոր Վիլեն Գաբրելյանը, այսօր հաստատել է պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը։ Ըստ այդ նախագծի, եթե հանձնաժողովի նախագահի տեղակալը չի ընտրվում, ապա իրավասու խմբակցությունը 5 օրվա ընթացքում առաջադրում է նոր տեղնացու։ Այս փոփոխությամբ իշխող ուժը կկարողանա շրջանցել Արթուր Ղազինյանի Հայաստան խմբակցության մշտական տեղնացուի համառությունը և ի վերջո պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի փոխնախագահ ընտրել։ Մի հարց, որն ամիսներ ձգձգվում է։ Զինծառայողների զոհվելու կամ անետ կորած ճանաչվելու դեպքում փոխհատուցում ստացող անձանց շրջանակը կնդայնվի, այսինքն եթե բացակայում են զոհված զինծառայողի ծնողը, ամուսինը և զավակները, հատուցման շահառու կդառնան նրա ընտանիքի մյուս անդամները՝ քույրը, եղբայրը, տատը կամ պապը։ Օրինագիծը, որն առաջարկել է ԿՊԿ-ն պատգամավոր Հայկ Սարգսյանը, պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել։ Հանձնաժողովը, ինչպես սովորաբար, անդրադարձել է նաև փոխնախագահի ընտրության հարցին։ Հայաստան և պատիվունեմ խմբակցությունների պատգամավորները բոյկոտել են քննարկումը, լքելով նիստը։ ԿՊԿ-ն Արթուր Հովանիսյանն էլ հայտարարել է, իրենք թեկնածու չեն առաջադրի։ Ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովն այսօր հաստատել է օրինագիծ, որով առաջարկվում է նվազեցնել կանխիկ դրամաշրջանառությունը։ Ըստ այդ օրինագծի, կանխիկ կարելի է վճարել առավելագույնը 300 000 դրամ, վարկերը կտրամադրվեն անկանխիկ, իսկ գրավատներին թույլ կտրվի արձերն տալ մինչև 80 000 դրամանոց վարկեր, ավելի դեպքում գրավատունը կկատարի միայն անկանխիկ գործարքներ։ Կենտրոնական բանկի փոխնախագահը, որը ներկայացնում էր նախագիծը, հայտարարել է, թե անկանխիկ վճարումներն ուղիղ ճանապարհ են դեպի առանց ծվերի տնտեսություն։
Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի ղեկավար կազմին և կուրսանտներին է ներկայացրել կրթական հաստատության նոր պետ գնդապետ Արթուր Երոյանին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը վստահեցրել է, որ համալսարանի գործունեությունը մշտապես գտնվելու է իր ուշադրության կենտրոնում։ Պապիկյանը նաև շրջել է համալսարանի տարածքում, ցանոթացել կրթական պրոցեսի կազմակերպմանը և ուսումնական ծրագրերին տվել հանձնարարականներ։ Եվրոպայի խորհրդում Հայաստանի նորանշանակ մշտական ներկայացուցիչ Արման Խաչատրյան այսօր իր հավատարմագրերն է հանձնել Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչին։ Մշտական ներկայացուցիչը վերաստատել է Հայաստանի կառավարության հանձնառությունը, ընդլայնելու Եվրոպայի խորհրդի հետ համագործակցության օրակարգը։ Անդրադառնալով 44-օրյա պատերազմի հումանիտար հետևանքներին, Արման Խաչատրյանը շեշտել է հայ ռազմագերիների հայրենադարձման և Արցախ միջազգային կազմակերպությունների անխափան մուտք ունենալու կարևորությունը։ Նախագահ Արմեն Սարգսյանը այսօր հեռախոսազրույց է ունեցել Ղազախստանի նախագահ Քասիմ Ժոմարտ Տոկաևի հետ։ Նախագահի աշխատակազմից հայտնում են, որ Տոկաևը Սարգսյանին տեղեկացրել է Ղազախստանում տիրող իրավիճակի և սահմանադրական կարգը վերականգնելու ուղղությամբ ձեռնարկվող քայլերի մասին։ Հանրապետության նախագահը հույս է հայտնել, որ առաջիկայում երկրում վերջնականապես կվերականգնվեն խաղաղությունն ու կայունությունը, իսկ հետևանքների հաղթարումը ապագայի նոր ճանապարհ կբացի Ղազախստանի և նրա ժողովրդի համար։ Արմեն Սարգսյանը նաև ընդգծել է Ղազախստանի հետ բարեկամ համական հարաբերությունների հետագա ամրապնդման Հայաստանի պատրաստակամությունը։ ՀԱՊԿ-ի հիմնական առաքելությունն ավարտված է, զորակազմի դուրսբերումը Ղազախստանի սկսվի 2-օրից և կտևի 10 օրից ոչ ավելի։ Այսօր հայտարարել է Ղազախստանի նախագահ Քասիմ Ժոմարտ Տոկաևը խորհրդարանի ստորին պալատում Մաջլիսում։ Տոկաևը հավաստիացրել է, որ երկրում պետական հեղաշրջման փորձը ձախողվել է և խոստացել է առաջիկայում ներկայացնել քաղաքական բարեփոխումների նոր փաթեթ։ Նա նշել է, որ Ղազախստանի վրա հարձակումը եղել է համապարփակ ծրագիր, որ մշակվել է պրոֆեսիոնալների կողմից, իսկ երկրի ազգային Նամատանգության կոմիտեն Ստոկաևի չի նկատել սպառնալիքը մի քանի քաղաքներում բախումների ժամանակ կառույցի ներկայացուցիչները լքել են ծառայության վայրը։ Ստոկաևը խորհրդարանի ներկայացրել է նաև նոր վարչապետի թեկնածուին, նախկին առաջին փոխվարչապետ Ալիխան Սմայլովին։ Մաջլիսը միաձայն հաստատել է նրա թեկնածությունը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խաղաղապահ ուժերի դուրսբերումը Ղազախստանի իշխանությունների իրավասությունն է, որին Մոսկվան չի միջամտի, հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Հարցն ամբողջությամբ այն երկրի իրավասության ներքո է, որը դիմել է ՀԱՊԿ-ի նման խնդրանքով, դա նրանց որոշելիքն է և մենք իրավունք չունենք միջամտելու, ասել է Կրեմլի խոսնակը։ Ղազախստանի իրավապահ մարմինները ձերբակալել են ցույցերի և անկարգությունների մասնակից գրեթե 10,000 մարդու, այդ մասին հայտնում է Ղազախստանի ներքին գործերի նախարարությունը։ Ըստ տեղական լրատվամիջոցների, երկրի բոլոր մարզերում իրավիճակն արդեն կայունանում է, Ալմատին ևս աստիճանաբար վերադառնում է բնական օնկյանքի։ Այդուհանդերձ դեռ շարունակվում են ուժայինների գործողությունները, քաղաքային իշխանությունները բնակիչներին հորդորում են դրսևորել հանգստություն, զսպվածություն և ըմբռնում։ Բաքուն առաջին անգամ արձագանքել է ղազախական ճգնաժամին Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը, Թուրքական պետությունների կազմակերպության արտգործնախարարների արտահերտ նիստին Բաքվի աջակցությունն է հայտնել Ղազախստանի իշխանություններին։ Ադրբեջանը խորը անհանգստությամբ հետևում է եղբայրական Ղազախստանում ստեղծված իրավիճակին, ասել է Բայրամովը, դատապարտելով ուժի անօրինական կիրառումը և հույս հայտնելով շուտափույթ հանգուցալուծման։ Թուրքական պետությունների կազմակերպությունը նիստի ավարտին հանդես է եկել հայտարարությամբ, հավաստելով, որ աջակցում է Ղազախստանի Հայաստանի նախագահի հակաբեկչական գործողություններին և բարեփոխումների ծրագրին։ Ժնևում Ռուսաստանի ներկայացուցիչների հետ եղել է անկեղծ և ազնիվ բանավեճ, այսօր մամուլի ասուլիսին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ժնևյան բանակցություններում ամերիկյան կողմի գլխավոր բանակցող Ուենդի Շերմանը։ Միացյալ Նահանգները պատրաստ է լսել Ռուսաստանի մտահոգություններ անվտանգության ոլորտում և հայտնել իր մտահոգությունները։ «Մենք նաև մի քանի գաղափարներ ենք առաջարկել բարելավելու ռազմավարական կայունությունը», ասել է դիվանագետը։ Միջուկային արճակատումը նա բացառել է, նշելով, որ Նահանգները և Ռուսաստանը համաձայն են, որևէ մեկը չի կարող հաղթել միջուկային պատերազմում և անթույլատրելի է սկսել նման պատերազմ։ Իսկ ռուսական կողմի անվտանգության առաջարկները ամերիկացի դիվանագետները հրաժարվել են ընդունել։ «Մենք որևէ մեկին թույլ չենք տափակել ՆԱՏՕ-ի բաց դռների քաղաքականությունը, որը միշտ կենտրոնական տեղ է զբաղեցրել հյուսիսատլանտյան դաշինքում», հայտարարել է պետքարտուղարի տեղակալը։
Ժնևի բանակցություններից լավատեսության առիթներն այնքան էլ շատ չեն, այսօր ասել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Այնուամենայնիվ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը հայտարարել է, թե բանակցությունների մեկ փուլի արդյունքում հնարավոր չէ սպառիչ պատասխաններ ստանալ, և այդպիսի բան ակնկալել է միամտություն կլիներ։ Այսօր 65 տարեկան հասակում մահացել է Եվրախորհրդանի նախագահ Դավիթ Սասոլին։ Նրա մամուլի քարտուղարը հայտնել է, որ Սասոլին մահացել է Իտալիայի Ավիանո քաղաքում։ Հունվարի 10-ին Եվրախորհրդանի նախագահը հոսպիտալացվել էր իմունային համակարգի ծանր բարդություններով։ Դեկտեմբերին նա հայտարարել էր, որ չի առաջադրի իր թեկնածությունը խոսնակի պաշտոնում վերընտրվելու համար, որպեսզի, ինչպես ինքն էր պարզաբանել, չպառակտի եվրոպական մեծամասնությունը։ Նրա մանդատի ժամկետը լրանում էր այս ամիս։ Սասոլին Իտալիայի դեմոկրատական կուսակցությունից էր, նախկինում եղել է լրագրող։ Շիրակցի գերիների հարազատները կառավարության դիմաց բողոքի ակցիա են իրականացնում։ Նրանք կառավարությունին սպանջում են վերադարձնել իրենց որդիներին։ Վարչապետի օգնականի հետ ցուցարարները չեն ցանկացել հանդիպել։ Նրանք ակնկալում են, որ վարչապետը կընդունի իրենց, այլապես անժամկետ նստացույց կհայտարարեն։ Պատերազմից հետո Խաչաբերդից գերեվարվել էին 62 զինծառայողներ, այս ընթացքում նրանցից միայն 29-ն են վերադարձվել հայրենիք։ Հունվարին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 10:50-ի սահմաններում։ Շտապօգնության խումբը կանչով մեկնել է Արտաշիսյան փողոցի մի բնակարան, որտեղ հայտնաբերվել են 2 դի։ Դատաբժշկի նախնական եզրակացությամբ դիակների վրա բռնության հետքեր չեն եղել։ Շամշյան.com-ի տեղեկություններով մահացածները մայր ու որդի են, մահվան պատճառը եղել է ցրտահարությունը։